Բարև ձեզ, Արարատ հեռուստաընկերության եթերում շտապ օգնություն հաղորդաշարն է։ Ինչպես միշտ մենք խոսում ենք բազմաթիվ հիվանդությունների եւ միակ առողջության մասին եւ աշխատում ենք ուղիղ եթերում 54 89 34-ը մեր հեռախոսահամարը։ Զանգահարեք, եթե ունեք հարցեր կամ ուղարկեք դրանք shtapoghnutyun@gararadgctv.com էլեկտրոնային հասցեին։ Այսօր հարգելի հյուրաստատիտողներ մենք սիրով տաղավար ենք հրավիրել նյարդաբան բժշկական գիտությունների տեխնատոս Սուրեն Ապրեսյանին եւ խոսելու ենք նյարդային համակարգի խնդիրների մասին, որոնք առաջ են գալիս հատկապես արյունաբանական խնդիրներից, ճնայած անդրադարձ կունենանք նաեվ օրինակ գլխացավին, ողնաշարի ցավին եւ այլն, քանի որ այսօրվա մեր հյուրը հատկապես ցավային համախտանիշի հայտնի մասնագետ էoverline ձեզ բժիշկ։ Շնորհակալություն որ ժամանակ տրավ մադրեցիկ եւ եկաք մեր հաղորդմանը՝ հյուր բժիշկը դուք վերջերս էիք արունաբանական կենտրոնում նայե եվս կսել ձեր գործունեությունը խնդրում եմ այդ կապը բացահայտենք թե արինաբանական բոլոր խնդիրներն են կամ շատ խնդիրներ են որ իրենց այս կամ այն փուլում բերում են միարտաբանական այս կամ այն արտահայտության շնորհակալություն հրավերի համար ծիրով տեսեք օրգանիզմը ունի մի քանի համակարգ որոնք որ այսպես գլոբալ մոտեցում ունեն ամբողջ օրգանիզմի համդեպ։ Դեսեք, կապող օղակներից մեկը դա նյարդային համակարգն է, որը, ասես, եթե փորձենք նմանաբանությամբ խաղակի կյանքին ասես վերածենք, դա էներգետիկայի ոլորտն է, հոսանքները, էներգետիկան եւ այլն եւ այլն, առանց որի անհնարին է պատկերացնել մեր առօրյան։ Երկրորդ շատ կարևոր ոլորտը, որը որ էլի կապում է ամբողջ օրգանիզմի, մնացած բոլոր համակարգը դա արյունն է։ Գերեթե ամենա այսպես էզոտերիկ գաղնի գաղնաբանական ինքը հյուսվածք է եւ երբ չես շատ հնչեցին ծողոնաբջիջ ծողնային բջիջ, որը որ հրաշքներ է կատարում իհարկե այդ ամեն ինչը դեռ հետազոտման գիտության այսպես առաջի քայլերն են որոնք որ փորձում են բժիշկները կատարեն վերականգնելու վնասված հյուսվածքներ եւ այլն եւ այլն բայց մի զարմանալի բան է որ արյունը բոլոր տեղեր թափանցում է ովքեր որ ու երևի մեծերնտի ժողովուրդը լավ կհիշեն ինչը նշանակում մագնիտաֆոն այո այսինքն կա ժապավեն, որի վրա գրանցում ինչ -որ բան, են ինչ-որ բան, մեղեդիներ եւ այլն եւ այլն, այնուհետև նա գնում է անցնում է այդ գլխիկով եւ վերարտադրում է այն ինչ որ մենք ձայնագրել ենք։ Նույն արյունն է։ Թափանցում է բոլոր հյուսվածքների մեջ ոսկրային, լեղապարք եւ այլն եւ այլն։ Ամբողջը գրանցում է, ոնց որ այսօր մենք կարողանում ենք թվայնացնել ցանկացած ինֆորմացիա, այնուհետև տանում է գլխուղեղ, հանձնում է ինֆորմացիան, այնուհետև ստանում է անհրաժեշտ համապատասխան հրահանգը եւ նորից տանում տարածում է բոլոր օրգանների միջով։ Դա արյունն է անում, թե յարթային համակարգը, յարթային բջիջները հյուսվածքներին։ Ոչ, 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 յարթային համակարգը դա ընդամենը գարթում է հա էլի այսպես կոպիտ օրինակ বেরեմ դա կենտրոն կենտրոնն է կենտրոնական նյարդային համակարգ կա եւ կա պերիֆերիկ նյարդային համակարգ։ Այու. Դրանք կատարում են տարբեր բաներ։ Մեկը կատարում է գլխամասային համակարգիչ, որը այդ ամենի չէ, հա, օրինակ դրսի տեսախցիկը, որը որ, որ Բաքում նկարում է ինչ-որ կատարվում է, հա, դա, դա տեսախցիկն է, այնուհետեւ դրանից գնում են լարեր, հասնում են միջով DVR եւ DVR-ը ամեն ինչ գրանցում, քարթում եւ ինչ-որ հարկավոր է անում է։ Հիմա այսպես փոխ Ազդեցություն կա դրանց միջև։ Այսինքն Արյունը կարդում է, բոլոր տեղերից ինֆորմացիա անցնում է, տանում է, հասցնում է։ Ինչի միջոցով։ Արյունը։ Ինչ, ինչ, մի եղ, եղ, Արյուն ինչ դար, մեխանիզմով։ Այսինքն ինքը ընդամենը բաղադրիչներից ո՞րն է պատասխանատու այդ ինֆորմացիան կարդալու համար։ Արյան բաղադրիչներից, դեսեք։ Արյունը բավականին մեծ տոկոսով բաղկացած է ջրից։ Մենք հիանալի էս վերջերս ճապոնական գիտնականների 8-րդ դիտությունների շնորհիվ տեսանք, որ ջրի մի փոքրիկ կլաստերը, հա, այսպես փունջը, կլաստեր կոչեցյալը կարող է մոտ 40000 ինֆորմացիոն միավոր գրել իր մեջ։ Ջուրը, որի վրա ենթադրենք շատ ներհոցուն, գեղեցիկ բարեր են ասում եւ ոչ գեղեցիկ, նրանք երկու տարբեր ջրեր են։ Կա վադաժիվայը կամ մերտվոյը, հա, այդպես մենք գիտենք արյունն էլ, քանի որ հեղուկից է բաղկացած, քանի որ նրա մեջ կան էլեմենտներ, ընդ հատեր են կերիտրոցիտներ, лейկոցիտներ եւ այլն, եւ այլն, դեղ ամբողջ մի մեծ համակարգ է աշխատում։ Կիլլերներով, helperներով, այսինքան իմունի իմունային իմ ուն, իմ համակարգի համար պատասխանատու տարերը, որոնք որ գնում, կենթանի սպիտակուցներ, որոնք որ պլazմայի մեջ եւ այլն այդ բոլորը ինֆորմացիա է, որը գրանցվում է, գնում է, հասնում է ուղեղ, հանցնում է այդ ամբողջը կենտրոնն է։ Եվ այնուհետև ստանալով համապատասխան հրահանգ նորից վերադառնում է արդեն հսված կներ։ Իսկ ի՞նչ են անում ոչ կենտրոնական յարթային համակարգի ոչ կենտրոնական բաղադրիչները։ Տեսեք, ոչ կենտրոնական բաղադրիչները կատարում են հաղորդչական ֆունկցիա։ Այսինքն, կենտրոնից փոխանցում են արդեն ողակի հրահանգներ, կոնկրետ օրգանին է դادرենք зерքն է հրահանգը եկավ, նա բարձրացրեց կամ зерքըիջացրեց, այսպես։ Ենթադրենք օրգանն է սիրտն է, որը ունի համապատասխան մակարդակում հողն ուղեղի, իր իսկ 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 Արյան հետ փոխանցած ինֆորմացիայով ինչ են անում օրգանները։ Ահա, տեսեք, այնքան նուրբ մեխանիզմ է, да, օրգանը, որի մեջ արուն արդեն գալիս է հարստացած, արդեն կենտրոնական նյարդային համակարգին հանձնում է իր ինֆորմացիան, գալիս է մտնում է օրգանի մեջ եւ հանձնում է, թե ինչ պետք է նա աշխատի՝ տվյալ օրգանը։ Մի քիչ ճիշտնասած ինձ համար այս մեխանիզմը նորություն է, որովհետեւ ես մինչև հիմա պատկերացնում էի, որ այդ ինֆորմացիայի տանողներն ու բերողները նյարդային համակարգի այդ այրամասային բջիջ թելերն են, հա, եթե կարելի այսպես ձերակետը թելերի միջոցով, այո, շատ ճիշտ։ Արյունը սովորաբար մենք սովոր ենք որ տանում է ոչ թե ինչ-որ ինֆորմացիա կամ հրահանգներ, այլ պարզապես տեղափոխում է թթվածինն ու սննդարար նյութերը, որոնք անհրաժեշտ են մեր օրգանիզմի կենսագործունեության համար։ Հա, այդ ամենին չէ, ուրեմն անցալում է, այսինքն իրոք եւ թթվածինը թերապոխում եւ կենսաբանական աղբն է հանում օրգանիզմի միջից, հա, որպես ջրմուխ գոյու ու նման, եթեպես անալոգիա անենք, ինքըանում է դրանից բացի, ինքը ունի ինֆորմացիա շատ մեծ, որտեւ արյան միջոցով, եթե նյարդային այդ զերասած պերիֆերիկ կամ կենտրոնական вороր կեղծեր արյան մեջ ինչ-որ բան են սրսկում, հրահանգ են տալիս որբիսի, արյունը հա, հարստանա, այսինքն մի հորմոնալ հորմոնով կամ, հա, նաស្կսում է արդեն, այո, հորմոնով սկսում են արդեն ներազդել կոնկրետ ենթադրենք վահանաձև գեղձը։ Ինչ է անում։ Ներզատող, ենթադրենք արտազատող, նրանք ունեն համակարգ հորմոններ, որոնք որ ամենքը կատարում է իր ֆունկցիան։ Դրանք անջատվում կամ չանջատվում են նյարդային համակարգի շնորհիվ։ Այդ ամենը գնում է արյան մեջ եւ արունը սկսում է տեղափոխել եւ իչ որ ֆունկցիաներ կատարել արդեն Մշիկ, խնդրում եմ այն արյունաբանական պաթոլոգիաներին անդրադառնանք, որոնց ժամանակ հստակ նյարդաբանական ախտանշաններ նույնպես դրսևորվում են։ Օրինակ, եթե նյարդաբանական ախտանշան համարենք ցավը, մենք գիտենք, որ օրինակ հեմոֆիլիայի ժամանակ, երբ մարդու հոդերն են ախտահարվում եւ նաեւ այդտեղ ցավային ռեակցիայի առաջանում։ Այսինքն նյարդային համակարգը նույնպես ընդգրկվում է процеսի մեջ։ Կան ուրիշ առնաբանական հիվանդություններ, օրինակ лейկոզների խմբին, պատկանող կամ Ա, մյուս խմբերի հիվանդություններ առնաբանական, որոնց ժամանակ նույնպես նյարդային ռեակցիաներ են լինում։ Բոլոր առնաբանական պաթոլոգիաները անպայման ազդում են նյարդային համակարգի վրա։ Ինչու՞, որտեւնյարդային համակարգը, ինչպես է մնացած բոլոր հյուսվածքները, կարիք ունի սնվելու եւ ախպը դուրսանելու։ Այդ սննդի եւ ախպահանության ֆունկցիան կատարում է արյունը։ Այսինքն եթե մենք ունենք հեմոֆիլիա, որը դուք նշեցիք, այսինքն մակարդելյութիան խնդիր ունենք, ուրեմն մոտ կամ հեռավոր ապակայում մենք ունենալու ենք որովեծ է ուղեղային կատվացային հեմորագիկ որևէս է մի տարբերակ։ Ինքնայարտաթելը, որը որ գնում է արդեն կենտրոնականյարթային համակարգից, հա, այսպես էլեկտրոցանցից հասնում է, է, է այդ լարը բնակարան։ Ինքն էլ հարյուրով սնվում, նրա, եւ եթե նրա մատակարարում մատակարարում է արյունատարանոթները որոնքոր որ սնում են այդ նյարդը ինչ-ինչ ինչ, ինչ պատճառով հանկարծ թերի է լինում մակարդելույցան խնդիր ունենք դա նշանակում է որ ցանկացած փոքրիկ տրավմա ցանկացած մեխանիկական ազդակ կարող է ելնել նրան որ մենք ունենանք արյան զեղում արյան զեղում այսինքն դեմիելինիզացիա նյարդաթելի վնասում ահա եւ դրանից ելնող բոլոր ցաներ հետեվանքները սկսած պարալիզից կաթվածից եւ այլն եւ այլն։ Հասկանալի։ Նույնը վերաբերվում է օրինակ մելոմային հիվանդությանը, որը որ բավականին արունաբանության մեջ տեղ է գราվում, ու գիտեք, դա գալիս է, ախտահարում է ամիչական ողնաշարը միջողնային տարածությունները եւ այլն եւ առաջանում են արդեն երկրորդային ցավեր։ Շատ ժամանակ մարդիկ կարծում են, թե դա ամ ն է մի փոքրի կրադիկուլիտ է, տակ պահենք կանցնի եւ այլն եւ այլն, այլն, կամ ինչպես ընդունված է, հայոց համազգային դեղորայքն են ընդունում, հա, օլտարեն, դիկլոֆենակ եւ այլն եւ այլն, այնպես նա ոչ ստերոիդալ Preparatների Ես հետո մի արժամանակ հետո, երբ որ ավելի գրագետ ձնում են, եւ տեսնում են, որ խնդիրը շատ ավելի բարդ է, այսինքն գնում է Ոսկրա Ոսկրավիցվացկի քայքայում դասից։ Ես բرجիշ քննություն եմ նկարագրել ցավի առաջացման մեխանիզմը։ Դուք օրինակ ասացիք, որ նյարդաթելերը նյարդային հյուսվածքը նույնպես սնուցվում է արյունով, և եթե այդ սնուցումը խանգարվում է, հատարվում է, նյարդային հյուսվածքը տուժում է դրանից, մielinային թաղանթը օրինակ քայքայվում է կամ ա, չի սկսում է աճել ոչ նորմալ։ Հենց այդ է ցավի պատճառը դա է որ մենք զգում ենք ցավի ձևով թե ցավի մեխանիզմը ուրիշ է օրինակ եթե պատկերացնենք ձեր նկարագրած ձևով որ հոսանքը մատակարարող թելերն են մեր նյարդային բջիջները եւ ասենք թե ընթանուր ինչ որ անջատում եղավ կամ parb beraber parpումները ինչ որ այլ մեխանիզմով խաթարվեցին դա ենք մենք ընկանում ցավի ձևով ո՞րն է ցավը դեսեք Միելինային այդ թաղանթը որը որ կա, նյարդաթելերին պատող, կարող ենք էլ համեմատել էլեկտրական լարը, էլեկտրական լարերի մեկուսացնող նյութի հետ, հայեր, պոլիվինիլคลորիդը էլեկտրամ հատկապես ծրված քլերոզի ժամանակ։ Եթե դա քայքայվում է եւ երբ նա քայքայվում է, պարզապես հոսանքը փախնում է եւ տեղ չի հասնում։ Ահա։ Սա կոպետ համեմատություն։ Ինչ վերաբերում է ցավին, ամբողջ օրգանիզմը մաշկից սկսած վերջածած բոլոր ներքին օրգաններով, քանի որ 마շկը ինքն էլ ցակումնա բանական նյարդային շուսվացքից է առաջացել, շատ վաղ օնտոգենեզում եթե այսպես վերցնենք, ուրեմն ինքն էլ է այսպես նյարդ, ամբողջ 마շկը երբ որ ուսումնասիրում ենք, նա պատված է այսպես դրկրիչներով, ռեցեպտորներով, ցուցիչներով, որոնք որ մեկը ծրտի դիմաց, մեկը հարվածի քիմիական եւ այլն ճակոց, մակոց եւ այլն այսպես բաներով է պատված եւ երբ որը վեց է ազդակ, որը որ, որ այսկամ, չապող, է, այս կամ այն ճախորդը կարող է վնասել մարթու հոմեոստազին, հա, դրա Այյյ. բարեկեցությանը, այսպես ասենք, միանգամից առաջանում է ազդակ, որը որ, որ ուղակի գնում է հասնում է կենտրոնական նյարդային համակարգի վերլուծող։ Այդ DVR-ին, որի մասին ես ասացի, այդ համակարգչին եւ այնտեղ տալիս է արդեն եզրակացություն, կոչվում է էպիկրիտիկ։ Այսինքն էպիկրիզն է տալիս, թե սա ինչ ցավեր, ինչի համար էր եւ ինչ կարող է սա նշանակել։ Այո։ Արաչանում է ցավ եւ դրան համապատասխան ենթադրենք ռեակցիա, ռեֆլեքս։ Շատ լավ, բժիշկ, այստեղ ես մի հարց ցակեց։ Մեր ամբողջ մաշկը ունի այդ ցավային ռեցեպտերները եթե օրինակ հալվացում եմ, հա կամ ծաթի կա, այո, որը այդ շեմից, որը ես որին ես կդիմանայի իմ օրգանիզմի հոմեոստազը դառ համար մդիմանալու, հա, անցնում է եւ գնում է ինֆորմացիան ուղեղ, ուղեղն ասում է, որ սա այն վիճակն է, որից պետք է ծավալ եւ ռեցեպտորները այդ ցավային ռեակցիան առաջացնում են կամ ուղեղում է առաջանում եւ իհոսքով ցավ եմ զգում։ Իսկ ինչպես են բացատրվում այն դեպքերը Երբ մենք որևէ նշանակալի պատճառ դրա համար չենք ունենում, այսինքն տանը նստած օրինակ սկսում է մարդու գլուխը ցավալ եւ որևէ հարված նա չի ունեցել, ծակոց, սուր ինչ-որ մի գործիքով տրավմա, որևէ արտաքին ազդակ չի եղել, ինչը կբերի այս դեպքում ցավի նո սկսենք նրանից երբ որ մարթու գլխը ցավում է դա արդեն լավ նշան է ուրեմն նա դատարկ չի ինչպես ասում են ուրեմն նա կա այո եթե նա դատարկ չի նրա մեջ կա օղեղ գլխուղեղ որը ոչ մի 마շկի հա այս սկալպի ռեցեպտորներից բացի ունի նաև ներքին շատ-շատ ռեցեպտորներ որոնք որ այդ ը զուցիչները որոնք որ շարված են անոդների պատերով, ուղեղով եւ այլն եւ այլն դրանք բոլորը ամենքը վերահսկողություն են ճամանում եւ եթե մի խազ նրա ընթումված բարեկեցությունից ուղեղի մի բան այն չի լինում, այսինքն ճաշում է բարձրանում կամ ճաշում է իջնում, ինչ որ մի բան կատարվում է, միանգամից առաջանում է գլխացավ։ Նու չենք խոսում այս դեպքերի, երբ որ տեղի ունենում բորբոքային process-ը հերթունից ստեղից մինինգի դե կամ ենթադրենք 우րուցկային հիվանդությունները, որոնք որ չկա, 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 ոչ մի բան, մեկ էլ մի օր հանկարծ ինչ որ մի բանից մտ նորորտային ճնշումը փոխվեց, խոնավությունը բարձրացավ, մագնիսական ինչ որ մի հատ focus-ի տեղի ունեցավ եւ սկսում է նրա առաջի մանիֆեստացիան։ Այսինքն առաջանում է այս ձեր ասած գլխացավերը։ Ինքը շատ տարբեր կարողալ լինի, կարողալ լինի միգրենոս այսօր մոտ այսպես միջազգային դասակլასიֆիկացիայում այդ դասակարգումը ունի մոտ 100-ից ավելի դասակարգում գլխացավերի տարատեսակները։ Ինչ ասես մծվել է դրա մեջ մանրամասնորեն, հա՞։ Լարման գլխացավ, ենթադրենք միգրենոս եւ այլն բորբոքային շատ բաներ կան, որոնք որ ամենքը իր հերթին փորձում է ավելի մանրամասնել եւ տալ ինչ-որ պատասխան թե գլխացավի ո՞ր տաբերակն է։ Այս դեպքում մոտեցումը բուժման բնականաբար լինելու է տարբեր։ Մոտեցումը բոլոր դեպքերում պետք է լինի շատ տարբեր եւ դիֆերենցված։ Հանկարծալիքով բոլոր դեպքերում էլ առաջին հերթին ցավազր կողներն են։ Մեր ուշադրության կենտրոնը։ Ցավազր կողները դրանք ի հարկե մի կողմից լավ է, մի կողմից շատ վատ է, որտեղ գոյություն ունի սուր ցավը, որը նշում է, որ օրգանիզմի մեջ առաջացել է չեպը։ Այդ չեպը պետք է պարզել հասկանալ որտեղից է եւ ինչ կարելի է դրա դեմ անել եւ գոյություն ունի որ արդեն օրգանիզմը զգուշացրել է որ գիտե՞ք այս հատվածը ինձ մոտ ինչ որ խնդիր ունի եվ, եւ եւ այլն դա տեհում ենք մեկ ամիս, մեկ ամիս հետո ինքը արդեն դառնում է քրոնիկական ցավ, որը արդեն ունի իր խիստ բացասական ազդեցությունը օրգանիզմի վրա, արդեն այստեղ սկսվում է փոխվել հոգեբանությունը մարդու, որը շատ վտանգավոր է այս քրոնիկական եւ սուր ցավերին դեր կանդրադառնանք մեկ հարց է ներքին օրգանների ցավերի մասին գողացավը նյարդաբանության մեջ ես որքան պատկերացնում եմ մի առանձին մեծ մեծ ամեն թեմա է որը անընդհատ բրբտունների հնարավորություններ է տա դից բժշկգիտնականներին բայց քիչ չեն найվ դեպքերը որ մարթը ուղղակի նստած իր աշխատանքն է անում մեկ էլ ինչպես ասում եք կողքս է ցավում կող ինչ որ մի օրգան դակ լնի փայծախի ուղությունից թե լյարթի ստամոքս եւ օրինակ ստամոքսի ցավը շատերին շատ բնորոշ դա ինչ մեխանիզմով է առաջանում ը օրգանիզմը ունի կենտրոնական նյարդային համակարգ, ունի պերիֆերիկ։ Պերիֆերիկը, ի վերջո, այսինքն նա գնում է, պատում է բոլոր ինչ որ կա պերիֆերիայում, այսինքն ծայրամասերում։ Բացի դրանից ունի վեգետատիվ նյարդային համակարգ, որը որ շատ կարևոր ֆունկցիա է կատարում։ Նա չի երևում, նրա աշխատանքը դուք չեք տեսնում, բայց ինքը եթե չլինի, կլինի մեծ աղետ։ Այսինքն, այսպես Հังից իր համար աշխատող մենք երբ էլ այսինքն ևե, եպ, մեր ռեֆլեքսներն ապահովող համակարգը մենք երբեք չենք մտածում թե ոնց արեցինք որ ես ինչ որ մենք կերանք ոնց մարսեցինք ուր գնաց ոնց արեց ինչ արեց Ա, և, մենք դիշերը երբ որ բարկում ենք կնելու հանգստանալու մենք չենք մտածում թե մեր սրտի մալի աբարոտը շատա քիչա թե ոնց է ինքը աշխատում է որտեվ այդպես է հրամայած եւ ինքը աշխատում է այդ բոլորը կատարում են այսինքն եթե Ձեր նույն այդ մեթոդաբանությամբ մոտենանք որ դուք կենտրոնականի արթնացի Համակ, համակարգը համեմատեց այդ կենտրոնական համակարգի հետ Ա, նա ունի որոշակի այսպես ասած ծրագրավորված արդեն նաստրոյկաներով հա վիճակ որը անկախ ամեն ինչից կա գործում է եւ բայց հնարավոր է դրա խաթարումներ նույնպես տեղի ունենան, այսինքն հնցտամոքսի ցավը վեգետատիվ նյարդային համակարգի քաթարման ձև է։ Եվ վեգետատիվ նյարդային համակարգի կենտրոնական մասը եւ կենտրոնական նյարդային համակարգը դա մի ամբողջություն է։ Հիպոթալամոս կոչվածը, հա, ձենցեֆալ շրջան, հիպոթալամոս եւ այլն այդ բոլորը գտնվում է, այսինքն վեգետատիվ նյարդային համակարգը նրա ողորտում է։ Բոլորը գտնվում է կենտրոնային նյարդային համակարգի։ Հա, այսպես կոպիտ օրինակ բերեմ, ինքը համակարճային ծրագիրը դոս օրինակը այդ շխբանը թաղանթը որը որ պատում է Ահहा. ամեն ինչ անում է դուք չեք մտածում ամեն մի կլավիշը սեղմելով թե այնտեղինչ եղավ կամինչ չեղավ ինքը անում է իր գործը այո նույնն էլ թոքերը գիշերը շնչում են եւ այլն եւ այլն բոլորը գտնվում են խիստ վերահսկման տակ Եսինչ են լինում որ ստամոքսը ցավում էի, չէ՞ որ նրա առաջնային այդ ծրագրավորումն այնպես էր տրված, որ պետք է աշխատի եւ չցավա։ Դե դե ծրագրավորումը այնպես է տված, որ ինքը պետք է աշխատի չցավա, բայց եթե որ նրանք երկոխ են անում, ինքը չի դիմանում։ 1 2 10 Երբ որ մարտիկ խառնում են տարբեր տեսակի սննդամթերքները, 1, 2, այսինքն միս ուտում են, վրա էցխում են անպայման կամ բոթ, հետո եւ այլն եւ այլն, էս խեղճտամոքսը ի՞նչ հասկամ։ Ինչես ուզում դու ինձ ասից IMT։ Մենք հեռախոսազանգ ունենք բժիշկը, լսենք հերոստադի Տորինալո։ Այս գեղացավերի մասին է խոսքը, երբ որ ուղեղի մեջ լինում է էֆինոկոկ կամ մերքին օրգանները մեջ պարազիտներ են լինում, եւ առաջացնում է սարսափելի ցավեր։ Այս հարցի շուրջ քննենք բարձաբար։ Էխինոկոկը դա պարազիտային հիվանդություն է։ Ցավոք սրտի մենք շատ ենք սիրում, հայերեսն ու երևի մի քիչ դրսում ավելի շատ են սիրում, որ նայում եմ տեսնում եմ ոնց են շներին, կատուներին աճում լՊծում մարդու սիրտը կանգնում է։ Այդ ամեն ինչը գալիս է այդ կենթանիներից։ Նրանց համար դա սարսափելի չի, մարդու համար դա ֆատալ է։ Այդ էխինոկոկի հարուցիչը, երբ որ հայտնվում է օրգանիզմի մեջ, նա սկսում է այսպես туриզմը սիրելի տեղերից մեկը լարտն է գլխողերն է թոկն է եւ այլն եւ այլն եւ որ նա տեղավորվում է իր այսպես ամրակներով ամրանում է տվյալ օրգանում նա սկսում է մեծանալ սարգանալ այդ բուշտը որը որ կա եւ նրա մեջ ցավոксրտի չտերել են տինում ըհա ճուտիկներ ահանում դրանից ամենքը պայթելուց նորից տարածվում, նորից առաջացնում են բուշտեր։ Բուշտը երբ որ գլխի մեջ է հայտնվում, բαρձے որ առաջացնում է մեխանիկական ճնշում։ Այսինքն ինքը կոչվում է որպես կեղծ ուռուցք, որովհետև ինքը ուռուցք չի, քանծեր չի եւ այլն եւ այլն, որ մենք ասենք կամ բարորա կամ ինքը կեղծ ուռուցք է ոչ, որովհետև ինքը ուռուցք չի, բայց ինքը ուռուցքի նման է աշխատում։ Այսինքն իր ամբողջ նպատակը նաե որ վերջի վերջո ամբողջ ուղեղը վերացի կիստայի եթե նրան թողեն որ ինքը զարգանա նոր լինում են բուշտեր որոնք որ խելոք են մնում սուսենանում չեն տարածվում չեն մեծանում եւ լինում են իհարկե որոնք որ հակում ունեն մեծանալու ոչ եթե թոքում է ներողություն որ ձեզ ընդwidehatցի էխինոկոկը մենք գիտենք որ կրծքային վիրաբույժները դա պարզապես հեռացնելով մարդուկյանքն են փրկում եւ թոքի աշխատանքն եւ վերականգնում գլխուղեղի դեպքում նույնպես հնարավոր է վիրահատությամբ էխինոկոկը հեռացնել կարող ուղղակի մեջլ հնարավոր է, է, սակայն պետք է հաշվի առնել, իհարկե ժամանակակից տեխնոլոգիաները բավականին առաջ են քայլել, եւ եթե առաջ առաջներում նախինում երբոր փորձում էին են ենեխնակոկային եխ, բուշտը հերացնել, նա կարող էր պայթել եւ ոչ միշտ չէ վիրահատությունը մակուրտեղի ունենում, դա էլ կախված է իհարկե օպերատորի հմտությունից։ Հիմա կան շատ տարբերակներ, որ կարողանում են Եթե ամեն ինչ իդեալական լինի եւ ոչ մի այդ kapsulan չփայթի էխինակոկի եւ ամբողջությամբ հանվի գողացածը, որ նկարագրում է հերոստադի տողը միանգամից կանցնի։ Գիտեք, ինչ, սուտ կլինի, կլ որ ասենք, որ ամեն ինչ կլինի կլ նախ նախկինիպես, նախկանից էխինակոկը տեղավորվելը շատ տարբեր է լինում արդյունքը։ Ամեն դեպքում առանց էխինակոկի եւ թե էխինակոկով երևի տարբերություն կա հասկանալի այստեղ ն, նույնպես ունենք հարց բժիշկին դերցեմ բարև ձեզ բժիշկ խնդրում եմ ասեք лейքեմիայի ժամանակ հոդացավեր լինում են եթե այո ինչպես կարելի է դրանք տարբերել այլ պատճառներով առաջացող հոդացավերից նու առաջնահերթ անպայման դիմել մե հատ խելացի հեմատոլոգի արիոնապանի որը կտա Ձեր բոլոր հարցերի պատասխանը եւ հիմնական հիվանդության բուժման օգտцам պետք է տանել բոլոր հետագա բժշկական տակտիկան։ Ճիշտը դա է։ Հոդացավ եւ այլ ընդրանք բոլորը երկրորդային են։ Ցանկացած հոդացավ կարելի է ինչ որ մի բան արդեն վեր շորորել է, է, հենց մի բան լինում է հոդերին ցավում է, մզմզում է կամ եղանակ է փոխում, մի բան խմում է, բայց դա ճիշտ ճանապարհ չի, խմելը կարելի է որ պիսի հոդացավը չտանջի, բայց անպայման պետք է դիմել համապատասխան մասնագետին, որ պիսի նա արմատական բուժում ապահովի մինչև համապատասխան մասնագետին դիմելը շատ հաճախ մարթիկ ցավ ունենալուց միանգամից նյարդաբանին են դիմում բժիշկ։ Այսինքն նրանք չիմանալով որ առաջնային պատճառը հիվանդության գործ է, օրինակ արնաբանական է կամ հենց օ, այլ օրինակ օ, այլ օրգան համակարգ, օրինակ մարսողական, հա, օրգան համակարգի հետ է կապված եւ այլն, բայց ցավի համար գնում են նյարդաբանի մոտ այս դեպքում այդ դիֆերենցված ախտորոշումը հենց յարտաբանն է կատարում եւ նորից հետ ուղարկում նեղ մասնագետների մոտ թե նա սիմպտոմատիկ այդ, այդ ցավը բժիշկանն է առաջին հերթին ուղում իր ջանկը եսեք ցանկացած ցավ, ցավ երբոր լինում է ընդդերեն շտապ օգնությունը վերեցի վանդանոց ընթունարան մի անգամից այնտեղ շատ արագ տարբերակում են որովայնային ցավը ուրեմն կանչում են վիրաբույժին վիրաբույժը իր կonsultացիան կատարում են, այո, մեզ զնում է, եթե գտնում է որ դա վիրաբուժական դեպք է, ուրեմն հարցերը բոլորը սպառված են, գնում է միանգամից վիրահատարան կամ ինչ որ անհրաժեշտ է։ Կոնսերվատիվ բուժման։ Նյարդաբանին սովորաբար ցավ ունեցող հիվանդը հասնում է բավականին այսպես ուշ համեմատաբար։ Որտեվ կատարում են տարբեր հետազոտություններ, ընթնանանում այսպես դիֆերենցված մոտեցում գույություն ունի ճարտաբանին գալիս են հասնում են արդեն նյարդաբանական ցավի կապակցությամբ։ Շատ լավ։ Եթե ասենք, թե սուր ցավ էր առաջացավ, եկավ մարդը ընթունարան, շտապօգնությունը բերեց նրան եւ ինքան ու վիճաբույժն ասաց, որ այստեղ ապենդիկսը իջ գործնանում է եւ պետք է վիրահատենք, կու իրագիքը ինչպես ժգորտն է ասում, հեռացնենք եւ այլն են հեռացնում են եւ ամեն ինչ ամցնում է, բայց երբ ցավը քրոնիկական բնույթի է գրում, այդ դեպքում նույնպես նյարդաբանների դիմելու հաճախականությունը քիչ է լինում։ Դեսեք, քանի որ ցավ է, քանի որ এটা ամեն ինչը կողված է եւ նյարդերի հետ, նյարդաբանը ունի այստեղ բավականին կարծր խոսք վերջնական։ Երբ վիրաբույժները, այսինքն հրանց կողմից ոչինչ չկա կամ վիրահատել են կամ առաջացել է կպումնային ինվանդություն եւ այլն եւ այլն, այսինքն առաջանում է քրոնիկական ցավ, այստեղ բავականին լուրջ պետք է զննել, որปիսի կարողանալ իրոք սկզբի ախտորին հասնել, այսպես եւ փորձել արդեն տալ քրոնիկական ցավի լուծում։ Քրոնիկական ցավ։ Որոնք են այդ զննման մեթոդները։ Ինչ ախտորոշման միջոցներ, մեթոդներ կան նյարդաբանի համար ցավի հիմքը գտնելու համար։ Տեսեք, այսօր աուրում ունենք այնքան բավականին մեծ ինանոց ունենք, սկսած նեյրովիզուալիզացիայից, կա TMRT եւ այլն, եւ վերջածած տարբեր ղերձային, այսպես զանոмների, որոնք որ մեզ շատ հարցերի պատասխան են տալիս, եթե մենք համեմատենք այդ ամեն ինչը 80-ական թվականների հետ, իհարկե, սարեր եւ ծորեր։ Շատ մեծ արսենալ է եւ պլյուս դրան իհարկե մանրամասը լաբորատոր դիագնոստիկան, որը որ տալիս է հարյան, մնացած բոլոր ծուսանիչների, տեստերի, մարկերների այսօրը մենք բավականին զինված ենք համարում եւ գրեթե մեծամասնության դեպքում հնարավոր է տալ սպարիչ պատասխան։ Ну, espèce kone, euh, motik gal himnakan patalogiayn yev portsel dran armatakan buzhum tal. Otsum. Shat lav, entertsem yerkrovt hartsə. Yes 42 taray kanem parberabar uzeg glkhatsaver em unaynum. Vorove khntir chi haytnabervel urish organ hamakarkherum. MRT-ov e glkhughegum khntirner chen haytnabervel. Inch anem, khntrum em hushek el inch hetazotut petke antsnem? Так, яթե ունեք արդեն վիզուալիզացիա, եւ եթե এমՌՏՆ ոչ մի կոպիտ патоլոգիա չի տալիս, դա արդեն դրական է, նու արդեն անցնում են երկրորդ փուլին եւ փորձում են նեղ մասնագետի հետ консуլտացիա անել այդ բոլոր տիպալներով եւ փորձել գտնել հիմնական ախտորոշը թե ինչ պատճառով է գլխացավը քան շատ տարբեր պատճառներ կարող է լինել ասեցի հիպերտոնիայի հիպոհիպոտոնիայի դեպքում եւ բայց ասում եմ մնացած օրգան համակարգերում խնդիր չի հայտնաբերվել այսինքն հարուն արյան հետազոտությունն անցել է հիպերտոնիկ չես դա է մենք ենթադրում ճնշումը չի չեմ եւ բայց կար thể գլխացավ ունի անորոշ պատճառով նույնիսկ մրտե է արել եւ որեւե բան չի հայտնի թե անպայման դիմել մասնագետին որովհետեւ այն ինչ որ պացիենտը ինքը չիտեսնում կոմենտադրենք հնարավոր է որ մի բժիշկ նայել է ամեն բժիշկ ունի իր կարծիքը ունի այդ իրավունքը իր կարծիքը ունենալու եւ լավ կլինի որ պիսի ամեն դեպքում մասնագետի հետ խորթակցի որ կարողանան գտնեն այդպես չի լինում որ դատարկ տեղը գլուխը ցավա Ես երրորդ հարցնեմ ընթերցում։ Բժիշկ ափրեսյան՝ տղաս 12 տարեկան է, կրծքագեղձերում ցավ ունի, արդեն մի քանի շաբաթ է կართացել եմ եւ խորհրդակցել մանկաբույժի հետ, գիտեմ որ դա տարիքային բան է, իսկ մինչեւ երբ կարող է այնտեղ վեր ձեր պրակտիկայում իղել են նման դեպքեր։ Բոլոր տղաները այդ փուլը անցնում են։ Ձեզ համբերություն եմ ցանկանում։ Ոչ մի բախենալու բան չկա հորմոնալ հասունացման շրջանը կանցնի, ամեն ինչ կգա կանգնի իր տեղը։ Շատ տարբեր է դեպում կախված մարդու գենետիկայից։ Մի տարի, երկու տարից կարող է շատ ավելի շուտ ծանցնել ամեն ինչ։ Այնպես որ մի մտահոգվեք։ Իհարկե, եթե ինչ-որ արտառոց բանկա կրսկա գեղձերը շատ են մեծանում կամ բան, դա իհարկե պետք է մի հանդենդակրենոլոգի հետ խորթակցել այստեղ նայիրա կարապետյանը մեզ խնդրում է խոսել նաև մեջքի ցավի մասին ասում է իսկ ինչի՞ց է սկսում ցավալ մեջքը եթե բացառվում է ողն, ողների մաշվացության հարցը ողերի Եթե ողերը հետազոտել են, այսինքն եթե նա։ Եթե նա MRI-ով ունի եւ այնտեղ, այսինքն, ոչ ճողված կա, ոչ նեյրոկոմպրեսիա կա, ոչ մի նման երևույթ չկա, ուրեմն մնում է ենթադրել միայն մկանային մկանային մյոզիտի, այո, միոֆասիալ համախտանիշը, որը այսպես հիմա մոդայիկ է դարrel, տարբեր մկաններ կարող են մրսացությունից, նեղվելուց, լարվածությունից կամ ինչ որ երկար ամեն դերքում նստելուց նրանք բարձապել կեր հոգնել որը որ տալիս որ է նրանց մոտ ալարմ է տալիս եւ դա գնում է որպես ցավ ինձ պետք է իմանալ թե ինչից է էլի ամեն դեպքում մասնագետը կարող է դա ասել բժիշկ մեջքի ցավի բնույթը կարող է հուշել ախտորոշման մասին իսկ ինքնօրինակ եթե սուր ցավ է կամ եթե այս հատվացումը, չգիտեմ, դա հնարավոր է երիկամի հետ է կապված, ավելի վերևի հատվացում գցե, դա կրծքավանդակի կրծքավ հետ կապված լինի, գցե նաև կրծքագեղձերի, կարելի է այդ տարբերակները դնել, կամ օրինակ ես մի անգամ նյարդաբաններից megen ասաց եթե կասկածում եք ճողված կողնաշարի, ուրեմն գեներալի կարմիր գծի, հա, ուղղությամ պետք է որ հավը տարածվի տեսեք ճոված կուն եր հստակ աղտանիշները ընդհանրապես ողնաշարը քանի ող որ կա նրանք ամենքը պատասխանատու են մի հատվացի համար այսպես կան Ամեն կարել... ողը թե ողերի խումբը ասենք թե ասենք թե գոտկային ողերը Չէ, ողը ինքը voskor է, հա, վրացու ասած, այդը կոստը անոնի մոժիտ բալեծ։ Ինքը ողը այդպես ոչ մի բան չէ։ Չի, բայց պատասխանը դու եմ, ամեն ողը մի ոլորտի համ, մի ողնաշարի մեջով անցնում է ողնուղեղը, եւ նրանք բաժանված են բազմաթիվ սեգմենտների այդ սեգմենտներից ամենը շատ նման է բարձրահար կշենքի, հա, 35 հարկանի այսպես մի հատ շենք պատկերացրեք, որի ամեմի հարկում գտնվում է մի օրգան եւ ամեմի հարկում նրա այդ նյարդային թելերը գնում եւ նրան ապահովում են ամեն ինչով։ Ահա։ Գահvast թե դրանք կոճվում են սեգմենտներ, սեկտորներ եւ ի վերաքառավստե ինչն է ցավով մարդ ու մոտ կարելի է ենթադրել, թե որ հատվածն է վնասված։ Հիմնականում լինում են իհարկե։ Մի քանի օրինակներ կբերեք։ Հիմնականում լինում են օրինակ դիսկորադիկուլար է կոնֆլիկտ, եսպես հա, կոճում է ներվոռմատային դիսկի զգավառակի այդ այճարային զգավառը որ կա եւ նրանք կտանում են ամորտիզատորի դեր, այսպես դեմֆերի դեր են կատարում, որբիսի երկու ողը չգանչա հանդիպեն եւ չծամեն առանկի գտնվող այդ նարթա նարթար մատը։ Ահա օրինակները հետեւալն են սկսած պարանոցային, ուսային ցավերով, կրծկագեղձի ցավով, սրտի մզացող ցավերը, որոնք որ շատ հաճախ կարդիոլոգները դիտում են որպես կարդիոնևրոզ, որովհետև էլեկտրասրտագրության վրա ոչ մի այդպես լուրջ փոփոխություններ չկան, բաց բացի այդ հերթապահ խանգարումներից եւ բուժումն էլ այսպես բավականին դժվար է անցնում, այսինքն այն դեղամիջոցները, որոնք որ տալիս են դեգոր այկա նման դեպքերը, մի քանզնապես այդպես արձագանք արձագանք չի տանում, դա կոչվում է կարդիոնևրոզ, այս է կարքի ցավերը, որոնք որ ունեն ողնաշարային բնույթ։ Եթե սրտում է հարցը, կարդիոնևրոզ է, որ ողի ուղղությամբ է ցավը մarctը։ Չորաբար դրանք լինում են, քանի որ սիրտը գտնվում է կրծկավանդակում բավականին ցավալուն տեղ է զբաղացնում կրծքային երրորդ չորրորդ վողից սկսած, միջև հինգերորդ, վեցերորդ, յոթերորդն ու կահված արդեն նորմայի վարիանտներ են կոչվում, ո՞ն մոտ ո՞նց այդ բոլոր վողերը կարող են նման խնդիրներ առաջացնել։ Իսկ հնարավոր է, որ կրծքավանդակի մյուս օրգանների, մասնավորապես օրինակ թոքերի հետ կապված ցավը նույնպես այդ նույն վողերում արտահայտվի ը խնդիր է հա ողերի ցավով արտահայտվի եւ կողնորոշվելու հարց լինի վերջո սա կարդիո նեվրոզ է թե չգիտեմ թոքերի նեվրոզ։ Ամեն դեպքում կրսկավանդակի օրգանների պաթոլոգիան բավականին լուրջ է պետք դրան վերաբերվել, որովհետեւ ինքը շատ քիչ շարժոնակ հատված է կրծկային, հա, այդ բանը որտե՞ղ կրծկավանդակը ողերով պատված նաբավականին ամուր կոնստրուկցիա է, որը քսի կարողանա ներսի օրգանները պահպանել մեխանիկական վնասվածքներից եւ ցանկացած կրծկային ռադիկուլիտ կոչված է, երբոր ներթար մատը ցավում է կամ միջողնային նևրալգիա, երբոր էսպես ախտորոշում են տալիս, պետք է շատ զգուշ վերաբերվել եւ բավականին մանրամասն քննել անհրաժեշտություն ընդնել կրծքավանդակի օրգանների վիճակը սկսած ռենգենից համակարգչային տոմոգրաֆիայից անհրաժեշտ է ընդդրենք մռայով բոլորը ստուգել նոր բորցել դնել է դիագնոզը եւ բժշկել որպես ընդդրենք nevralgia շատ հաճախ լինում է որ թրոմբոզների թրոմբոեմոլեաները շատ espèce բավականին մեծ խապուսիկ հванные թողնում եւ բուժում են որպես نيفրալգիա, իսկ դա հիվանդ ընկնմարին։ Ռեանիմացա եւ հերուտնիցտեղից ամենից կարող է շատ ողբերգական հաղճան ունենալ։ Այո։ Հաջորդ հարցը ընթերցեմ հերուստադիտողի։ Ա-ա նա գրում է, ես գիտեմ, որ երեխաների հոդերը այտուցվում են հեմոֆիլիայի ժամանակ, այդ դեպքում ցավի բուժումը հատուկ դեղերով է տեղի ունենում, թե սովորական անտանրապես հեմոֆիլիան բավականին լուրջ իվանդություն է, որին պետք է լուրջ վերաբերվել եւ միայն ինչ-որ փորձել սիմպտոմատիկ բուժում տալ հոդացավերին հեմոֆիլիայի դեպքում իհարկե ես դա ճիշտ չեմ համարում։ Անպայման պետք է դիմել համապատասխան արյունաբանին, որը որ, -որ կոկնի դարձը կարգավորելուն։ Բժիշկ, խնդրում եմ խոսենք նաեւ ցավազր կողների հառատության եւ դրանց չարաշահման մասին, որովհետեւ մենք գիտենք, որ շատ-շատ հաճախ մարդիկ դա կլինի գլխացավ, թե մեջքի ցավ, թե ոտքի ցավ, հա, արակ վazում են դեղատուն եւ վերցնում են որևէ ցավազրկող հաճախ չկարթալով նույնիսկ ասենք դրանց երկրորդային ազդեցությունը կամ ծուցումները որ հատկապես որ խնդիրների դեպքում է որ այս շարքի ցավազեր կողները կարելի է օգտագործել եւ սովորույթ են դարձնում իրենց մոտ, այսինքն հենց մեջքը ցավում է, այդտեղը զգացել են որ օկնել է, ասենք թե այսքան ժամ կամ այսքան օր ցավը չի եղել հաջորդ կրկնվելուց նորից, դա կարող է դառնալ այսինքն հարցը այսպես ձևակերպեմ, հնարավոր է մարդու օրգանիզմը սովորի նրա համար արդեն սովորական դառնա այսինքն դեղամիջոցը եւ ազդեցությունը ի վերս կորցնի ինչպես օրինակ հակաբիոտիկների դեպքում այսինքն գնալով դրանք ավելի ուշ գնացնելու ավելի ուժեղ դեղորայք պրեպարատների անցնելու առիթ դառնա։ Իհարկե որոշ երկներ կան արտասահմանյան որոնք որ արկելում են որովհետեւ էսպես բացի բաց, բաց դեգատներով վաճառվեն տարբեր տեսակի այդ կարքի պրեպարատներ եւ առանց սկողության նրանք կիրառվեն բայց դա երկու կողմանի փայտ է եւ դժվար է ասել որն է լավը արկելել թե չարկելել ամեն դեպքում միշտ չի որ հնարավոր է լինում տվյալ պահին ցավեր ուննալու դեպքում հնարավոր չի կանչել ենթադրենք մարդ է կարող է հեռավոր գյուղերում է ապրում կամ ինչ-որ բան ձերքի տակ մի բան ունի խմում է յոլա է տանում դա հարցի մի կողմն է մեծ կոմը նայ է որ երբ որ երկարատև մենք խմում ենք որևէս է խմբի ոչ ստերոիդալ դիպպրեպարատներ կամ որը որ շատ ավելի ավատ է հորմոնալ կարքի դիպպրեպարատներ որոնք որ արդեն մոդա են անցել ինչ որ իրար խառնում են ինչ որ բաները խառնուրտներ են ստանում չեն էլ նայում այսինքան շատ ժամանակ նույնից է երևի կամ դեղատան աշխատողներն են ասում այդպես կամ միգուցե բժիշկները ու քիմը պետք է իմանալ եւ հաշվի առնել որ երբ որ դեղորայքը խառնում ես Եթե ասում ես, որ ինքը գույնը փոխեց, բխտորվեց, դա նշանակում է, որ այտ reակցիա է կատարվում։ Եվ արդեն այդ բոլորովին ուրիշ նյութ է, այն չի ինչ որ դու նախապես ենթադրենք, հա ը դրա համար դրա հետ պետք է զուշ լինել այ այդ ինքնաբուժումը հարևանի հասածների վրա հիմնվել բուժվել կամ ենթադրենք ինչ-որ մեկը մի բան ասել է երկարատև օկտագորցելուց օրգանիզմը ունի հատկություն, որը կոչվում է կոդավորում նա ըստարզապես կոդավորում է այ այդ արյան մեջ գտնվող սպիտակուցները որոնք որ մենք խոսում ենք նա նայում է հասկանում է որ ça ինչ որ հաճախ է երևում սովորականի նման ընդունում է կապում է եւ նա արդեն այլևս չի կարողանում ցավային ռեցեպտորները այսպես pašari եւ որպիսի ցավազեր կողարծում կունենա կամ չունենա ստիպած իվանները վերցնում դոզաներն են ավելացնում կամ ենթադրենք վերցնում կոմբինացիաներ են անում որը որ էլի անթույլատրելի է էլ չեմ ասում են ըը դեպքերի մասին, երբ մարտիկ չեն տարբերում եւ չեն հասկանում հակաբորբոքային դեղամիջոցը որն է, անտիբիոտիկը որն է, դրանց ասում է թե դա նույն բանն է, դրանք նույնը չեն։ Անտիբիոտիկներն են, հակաբիոտիկներն են, որը չի կարելի ընդունել, որտեւ ընդեղ առաջանում է ամբողջ օրգանիզմի ներսի, հա, այդ ազգաբնակչության մասնակի ցեղասպանությունը, հա, որից հետո գնան սկսեն տարբեր բիֆիկոլներ եւ այլն եւ այլն, այլն դեսդեն խմեն, որpիսի միկրոֆլորան բերեն կարգի։ եւ նույնը վերաբերում է իհարկե ոչ ստերոիդալի, որը ունի նաեւ երկրորդ շատ բավականին կողմնակի ազդեցություն, որը արյունը ջերկացնում է, ասպիրինատի ազդեցություններ ունեն, որը որ դեզագրեգանտ, դեզագրեգանտային էսպես նա ազդեցություն ունի։ Հասկանալի է բժիշկ, մեր ժամանակաշրջակը սպառված արդեն շնորհակալ եմ հետաքրքիր պատասխանների համար։ Հարցերը հ러스տադիտողներ հիշեցնեմ այսօր մեր տաղավարում մեր Սուրեն Ապրեսյանն՝ իարտաբան բժշկական գիտությունների թեկնածու, եւ մենք խոսում էինք արյան խնդիրների եւ նյարդային համակարգի, նաեւ ընդհանրապես նյարդային համակարգի ցավի մասին։ Եթե դուք ուզում եք նորից դիտել հաղորդումը, նորից լսել բժշկի խոսքը, տափօքնոցուն՝ արդյոք հերոստային կերություն հայտարփտրեք YouTube-ում եւ հավաքեք բժշկի անուն և այս շաբաթվա համար մենք այսքան նայինք նախատեսել կհանդիպենք առողջ եղեք